Պարոն Պողոսյան, մի շարք հարցեր ունեմ, առաջարկում եմ որոշակի նշումներ անել, որպեսզի բոլորին հերթով անդրադառնանք։ Առաջին հարցս, քանի որ իմ գործընկերն արդեն հնչեցրեց Միքայել Սրբազանի գործի հետ կապված, ուզում եմ դրա տրամաբանական շարունակությունը տանել։ Տեսեք, Սրբազանի հնչեցված հայտարարությունից հետո դատախազությունը որոշում է կայացնում, այսինքն կարծիք է հայտնում, որ հանցակազմ չկա նշված հայտարարության մեջ, հետևաբար քրեական գործ նախաձեռնելու անհրաժեշտություն չկա։ Հետագայում այդ դիրքորոշումը փոխվում է եւ այս պահին արդեն դատարանով վճիռ կա, 2 տարով դատապարտված է Սրբազանը, ճիշտ է, դեռ օրինական ուժի մեջ չի մտել, ամեն դեպքում նման որոշում ունենք դատարանի կողմից, դուք էլ դա չեք մեկնաբանում։ Պարոն Պողոսյան, այսինքն ինչ է ստացվում, որ 2 տարի շարունակ քննիչները հանցավոր անգործություն են դրսևորել։ Եթե հիմա պարզվել է, որ Սրբազանը հեղաշրջման կոչ է արել եւ նա պետքա դատապարտվեր, իսկ նախկինում այլ կարծիք եք ունեցել, նշանակում է դուք գրեթե 2 տարի հանցավոր անգործություն եք դրսևորել, բայց հանցավոր անգործության համար ով պետքա պատասխանատվություն կրի։ Եթե իհարկե դուք այստեղ քաղաքական այլ ենթատեքստ չեք տեսնում։ Հաջորդ հարցը վերաբերում է Բագրատ Սրբազանին, մեր գործընկեր Արտուր Սարգսյանին եւ եւս 16 մեր հայրենակիցների գործին։ Պարոն Պողոսյան, այդ օրերին, երբ ձերբակալությունները կար, դուք էլ գնացել եք ՀՄԿ-ի տաղավար, ի թիվս այլ մանրամասնությունների, որոնցից ընդամենը մեկ դրվագ եմ ուզում առանձնացնել, դուք ասում եք, հիշում եք Գյուլելու այդ հատվածը, դուք հստակ նշում եք, եթե անհրաժեշտություն լինի, ես ձայնագրությունը կմիացնեմ, ասում եք առանց կոնտեքստից կտրելու եւ Գյուլելը ներկայացնում եք մի իրողության մեջ, որ տեղի է ունենալու իշխանափոխություն, իշխանության զավթում, որի ընթացքում լինելու են մարդկանց գյուլելու եւ նստացնելու գործընթացներ։ Հետագայում հրապարակված ձայնագրություններով արդեն ապացուցվում է, որ որևէ խոսք չի գնացել որևէ մեկին գյուլելու, նստացնելու, հատկապես իշխանափոխության տրամաբանության ներքո։ Ավելին, այդ ձայնագրության մեջ, որը քննչականը հարիր չի համարել հրապարակել, օրինակ Հովհաննես Ավետիսյանը շատ հստակ մի նախադասություն է ասում։ Հովհաննես Ավետիսյանը եւ Բագրատ Սրբազանը այդ զրույցից, կոնտեքստից կտրված առանձին դրվագ եք ներկայացնում, որ մարդկանց գյուլելու իրավիճակ պետք է լիներ։ Ասում է ոչ մի պայմանում ոստիկաների հետ կռվի մտնել չի կարելի։ Ես ոչ հայհոյանք, ոչ խփել, ոչ որևէ այլ բան։ Ես ասել եմ ոչ որևէ բռնության նմանվող արարք։ Հիմա բառը կարող է փոխված լինի, բայց տրամաբանությունը դա է։ Այսինքն երկրորդ գլխավոր պայմանը դա է, փողոցային ոչ բռնի պայքար ունենալու համար ոստիկաների հետ չի կարելի բախման գնալ, հրել, քաշել, կռվել հետները եւ այլն եւ այլն։ Եվ Սրբազանն էլ համաձայնում է սրա հետ։ Հիմա ինձ խնդրում եմ բացատրեք։ Երբ որ դուք դա հրապարակային ասում եք, երբ որ ասում եք կոնտեքստից կտրած չի այն, որ մարդիկ պատրաստվում էին իշխանության զավթում իրականացնել մարդիկ գյուլելու միջոցով։ Հիմա դուք այս իրավիճակում ինչ պատասխան եք տալու նախ եւ առաջ մեր հանրությանը։ 18 անձեսպային կալանավորված է, դուք պատասխանատու պաշտոն զբաղեցնելով, ունենալով ամբողջական ինֆորմացիա ձեր ձեռքի տակ, որովհետև ես դժվար եմ պատկերացնում, որ ձեզ ամբողջական տեղեկատվությունը չի տրամադրել, դուք վստահաբար ունեցել եք այս ամբողջը ձեր ձեռքի տակ, բայց նախընտրել եք քաղաքական ենթատեքստով, քաղաքական դրդապատճառներով, ընդհանրապես մի նախադասություն հանել եւ ժողովրդին ահաբեկել, որ այս մարդիկ պատրաստվում են Ժորժ ջան ձեզ գյուլել, ձեզ գնդակահարել, նստացնել միայն թե իշխանություն վերցնել։ Հիմա այս պարագայում դուք պատրաստվում եք նախ եւ առաջ ժողովրդից ներողություն խնդրել, եթե չէ, խնդրում եմ բացատրեք, թե ոչ կոնտեքստից կտրված ինչեր եք ներկայացնում։ Հաջորդը։ Ես ուզում եմ ձեզ հարցնել հետեւյալ իրավիճակի մասին, վերջերս Հովանավանքում կարգալուց եղած հոգեվորականի կողմից պատարակ էր կազմակերպված, դա 2 շաբաթ առաջ էր, կարծում եմ առաջինը, 2 շաբաթ առաջ էր եւ այդ նույն օրը, Կիրակի օրը քննիչը որոշում է կայացնում, որ 10-ից ավել հոգեվորականներ պետք է կանչվեն քննչական կոմիտե հարցաքննության։ Ես հիմա խնդրում եմ մեկնաբանեք, ինչպիսի հրատապություն էր դա, որ հենց Կիրակի օրը պետք է հենց Կիրակի օրը բոլոր հոգեվորականները պետք է ուղղակի տարածքում չլինեին։ Կիրակի օրով նման այսպես իմպերատիվ անհրաժեշտություն որտեղից էր առաջացել։ Հաջորդը, երբ գնացել են խոզարկությունների հոգեվորականների տանը, օրինակ Բյուրականի հոգեվորականը վերջերս
հարցազրույցի ժամանակ ասում է, երբ քննիչները մտան մեր տուն, իմիջիայլոց բոլոր այդ ամբողջ ընթացքում նույնիսկ երեխաների պլանշետներն են վերցրել եւ միջև հիմա չեն վերադարձրել, սա էլ խնդրում եմ մեկնաբանեք, սա ինչ իրավիճակ է։ Բյուրականի հոգեվորականի տանը խուզարկություն իրականացնելիս մարդը գիշերազգեստով է եղել։ Ուզում եմ հստակ ընդգծել, հոգեվորականը գիշերազգեստով, քննիչին ասելա թույլ տվեք գոնե փոխեմ իմ շորերը, քննիչը թույլ չի տվել այդ ընթացքում, որպեսզի հոգեվորականը իր գիշերազգեստը փոխի։ Լավ, սա ինչ մոտեցում է, սա ինչ տրամաբանություն է։ Մեկ էլ հավանաբար 30-ականներին էր, որ NKVD-ն մտնում էր ու այդ նման գործողություններ իրականացնում հոգեվորականների նկատմամբ։ Երբ որ ասում եք քննիչը ինքնուրույն է իր որոշումներ կայացնելում եւ այլն, այսինքն այդ քննիչը մտածել է, որ հոգեվորականը եթե իր գիշերազգեստը փոխի, հետո նստեն խոսելու, այդտեղ մեծագույն ողբերգություն էր տեղի ունենալու։ Կամ բռնագրավված այդ պլանշետները երեխաներին վերադարձն, ինչու մինչեւ հիմա չեն վերադարձվել։ Հաջորդը Գյումրվա դեպքերի մասով որոշակի անդրադարձ տեղի ունեցավ, պարոն Պողոսյան։ Դուք ասում եք կալանքի միջնորդությունները 16%-ով նվազել են։ Միևնույն ժամանակ մենք տեսնում ենք այն իրավիճակները, որոնք ակնհայտ ունեն քաղաքական ենթատեքստ, այդտեղ որևէ կերպ նվազում չկա։ Օրինակ, երբ մենք ասում ենք Գյումրում տեղի ունեցած դեպքերով, երբ որ տասնյակ մարդիկ բերման են ենթարկվում, հետո ձերբակալում, այնուհետև կալանավորվում եւ այդտեղ ակնհայտ քաղաքական ենթատեքստ կա, օրինակ մի դրվագով ասեմ, խոսքը ոչ միայն Սարուխանյան Կարենի զոքանչի մասն է, այնտեղ օրինակ փաստաբան Ռուբեն Մխիթարյանը ու նույնիսկ ձայնագրություններով տեսա ձայնագրություններով ակնհայտ երևում է, մարդը ձեռքերը բարձրացրած, փորձում է այնպիսի իրավիճակ ստեղծել, որ հանկարծ բախում տեղի չունենա, ու դա ձայնագրված է, մենք բոլորս դա տեսել ենք։ Հիմա այդ տեսանյութերը դիտելուց հետո դուք ո՞նց է քննիչը ո՞նց է մտածել, որ այս հենց այն հանցագործությունն է, որի համար մարդուն պետք է տանել կալանքի։ Իրականում հարցերը շատ են, բայց մի հատ էլ ապօրինի գաղտնալսումով եւ իմ սիրելի Անիֆով։ Ապօրինի գաղտնալսման հերթական դեպքին ենք մենք ականատես եղել, երբ Նաթան Սրբազանի եւ մեկ այլ աբեղայի միջև ձայնագրություն է հրապարակվել, այնուհետև օրինակ այդ ապօրինի գաղտնալսված ձայնագրության հիմքով հարցաքննության է կանչվել Նաթան Սրբազանը, բայց ես չտեսա որևէ հաղորդում այն մասին, որ բուն ապօրինի ձայնագրությունների մասով եղել է գործ վարույթ կա հարուցված։ Այս դեպքում ինչ է նշանակում, ապօրինի ձայնագրության հիման վրա մարդուն կանչում են հարցաքննության գործ են հարուցում, բայց բուն գաղտնալսման առիթով վարույթ չի նախաձեռնվել։ Եվ վերջինը Անիֆի մասով, ես ուզում եմ հասկանալ ինչ առաջընթաց ունենք այստեղ։ 3 տարի քննելուց հետո պարզվեց մի առանձին դրվագով 3 մեղադրյալ է ներգրաված, որոնցից առնվազն մեկը Հայաստանի Հանրապետությունում չի։ Այստեղ ինչ առաջընթաց ունենք, բայց այս 3 ներգրաված անձինք էլ 1.5 միլիարդ դրամի մսխման գործի շրջանակներում էր, բայց ուզում եմ հիշեցնել, որ Անիֆը մոտարապես 70 միլիոն դոլարի մսխման գործ էր եւ այդ շրջանակներում ուրիշ ինչ նոր զարգացում ունենք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին Գրիգորյան։ Սկսենք, դուք նշեցիք Միքայել Աճապահյանի հետ կապված գործից, որ դատախազությունը դիրքորոշում է հայտնում, որ հանցակաց չկա, 2 տարի քննիչները հանցավոր անգործություն են կատարել, նման տեսակեր եթե կա։ Տիկին Գրիգորյան, վստահ եմ տեղյակ եք, որ քննիչը իր լիազորությունները սկսում է այն պահից սկսած, քննիչը առնչվում է պրոցեսներին դատավարական, երբ որ ստանում է հաղորդում, պատշաճ հաղորդում, իսկ օրենքի մեջ հստակ թվարկված են թե հաղորդումը, թե վավերապայմանները հաղորդում եւ այն անձինք, ովքեր որ հաղորդում են ներկայացնում։ Այսինքն քննիչը մինչեւ չունենա հաղորդում պետական մարմնից, տեղական ինքնակառավարման մարմնից եւ այլ, կարծում եմ բացատրելու եւ մեկնաբանելու օրենսդրորեն այդ հիմքերը նախատեսված են։ Այսինքն քննիչը մինչեւ այդ հաղորդումը չստանա, ինքը չի կարող որոշի վարույթ նախաձեռնում է, թե չի նախաձեռնում։ Մեզ չի դիմել։ Հետևաբար այս առումով կարծում եմ այստեղ քննիչի շուտ հանցավոր անգործության մասին խոսելն ավելնորդ է։ Այս մասով երևի այսքանը է, ուրիշ մնացած մասով ինձ թվում է մեկնաբանեցի Տիկին Խամոյանի հարցադրումներին, չեմ ուզում շատ ծավալվեմ։ Այդ դուք նշում եք գործի հետ կապված ահաբեկչության նախապատրաստության եւ իշխանության զավթելու նախապատրաստության հետ կապված գործից ասում եք, որ օրինակ ՀՄԵԿ-ում հարցազրույց եմ տվել։ Տիկին Գրիգորյան, եկեք
հանրության մոտ առնվազն թյուր կարծիք չձևավորենք այս գործի հետ կապված։ Ես հասկանում եմ, որ պաշտպանական մարտավարության տեսանկյունից եւ, չգիտեմ, ունեն անձինք պաշտպանվելու իրավունք ունեն եւ ոչ ոք չի ցանկանում այդ իրավունքից զրկել եւ իրավունք էլ չունի, բայց այդ պաշտպանության մարտավարության տեսանկյունից ես հասկանում եմ, որ փորձում են առավելապես նսեմացնել քրեական վարույթով ձեռբերված այն ապացույցները, որոնք վկայում են, որ հիմնավորում են մեղքը։ Ես հմեկում հարցազրույցի ընթացքում ինչ ասել եմ, վերահաստատում եմ։ Դուք այսօր կենտրոնացել եք գյուլելու դրվագի հետ։ Չէ՞։ Ասում եք, ում ի նկատի ուներ, ում էր ուզում։ Սկզբից նշեցին, որ էդի սկզբից նման տեսակետ, որ դա ինքը չի խոսում։ Հետո պարզվեց, որ ինքն է խոսում։ Հետո գյուլելը սկզբից չէին հիշում, թե թիրախը ով էր։ Հետո հիմա մեկնաբանում են, որ այդ գյուլերը տեսականորեն, երբ որ օրինակ, չգիտեմ, իշխանությունը զավթվեր, կոնկրետ անձանց այս ձևով պետք է պատժվեր։ Հիմա ինձանից ինչ եք ուզում, այդ գյուլելու, չեք կներեք, ես ավարտեմ էլի։ Այդ գյուլելու թիրախների, փնտրտուքների մեջ ենք հիմա մենք։ Թե ում պետք է գյուլեին պատերի տակ։ Ես հիմա ձեր հարցին ինչ պատասխանեմ։ Եղել է, չէ, ճշմարտությունն եմ ասում, եղել է նման խոսակցություն, պատերի տակ գյուլելու։ Եղել է այդ խոսակցությունը, թե չէ։ Եղել է։ Կամ դուք, Տիկին Գրիգորյան, ի վերջո, լավ, հասկանում եմ, որ մարդիկ ամեն գնով ուզում են պաշտպանվեն։ Մենակ գյուլելու խոսակցությունն եք վկայակոչում, բայց մյուս խոսակցությունները, ախր դուք տեղյակ եք, որ տեղյակ եք այդ գործով, որ իրանց ձեռքով գրած ապացույցներ կա, որ արարքի որակումը ինքը իրան տվել է։ Ահաբեկչություն, հենց այտենց պլանավորված ահաբեկչություն։ Այ կհետազոտվի, դրա համար ես չեմ ուզում առաջ ընկնեմ, խնդրում եմ, ես չեմ ուզում հրապարակային դատաքննության ժամանակ, սխեմաներով, այո, ահաբեկչական բառացի եմ ասում, ահաբեկչական գործողություն, խուզարկությամբ հայտնաբերված, գնացեք հարցրեք, թող պատասխանեք, որակումն էլ են նույնիսկ իրանք տվել, թե ոնց են զավթում, գրավում, բառերով ասեմ, գրավում, ոստիկանության շենքերը, թե բառացի եմ ասում, չեք, հիմա ընչի եք մեր հանրության մոտ, ուզում եք սենսացիա եք ուզում ինձանից, հանրության մոտ անես տպավորություն ստեղծում, մեկը խոսում է ձվածեղ սարքելու մասին, ինչի եք նսեմացնում այս գործը, հավաստիացնում եմ ձեզ, ամեն ինչ ժամանակին, հրապարակային դատաքննության ընթացքում, այս բոլոր հարցերի պատասխանները կստանաք եւ կհամոզվեք, որ քննչական կոմիտեի նախագահան ինչ որ ասում էր, ճիշտ էր ասում, մի բան էլ քիչ է ասել, չեմ բացել շատ փակագծեր, եթե ուզում եք ձեզ առանձին կարող եմ ցույց տալ, եթե ուզում եք, ցույց կտամ, հաջորդը, այս մասով այսքանը վերահաստատում եմ, նշում եմ նորից, որևիցե բան կոնտեքստից չեն կտրել, որևիցե հանգամանք, ինչ ասում եմ վերահաստատում եմ, եւ ավելին, ես տեղավորվել եմ այն շրջանակներում, որ մարդիկ ամիսներ շարունակ խոսակցություններ են ունեցել, ամիսներ շարունակ, խոսել են, չգիտեմ, կենցաղային հարցերով, չգիտեմ, տարբեր հարցերով, հիմա այդ խոսակցությունները պետք է մենք որոշակի ձևով, ձևաչափով հանրությանը ներկայացնեինք, օրինակ, ինչ-որ սեղմ ժամկետային սահմանափակումներ, դրա համար մենք փորձել ենք այն հատվածները լուսաբանենք, որոնք որ ըստ էության մեզ համար կարևոր են, բայց դա չի նշանակում, որ միայն այդ խոսակցություններն են, դա շատ խոսակցություններ կան, Տիկին Գրիգորյան, վստահ եմ, հանրությունը հրապարակային դատաքննություն է գնալու, այդ բոլոր հարցերի պատասխանները կստանան, ես նորից եմ վերահաստատում, որ այս գործը իր բնույթով, ստեղ ուղղակի բարոյականության շրջանակներից եւ այլնի մարդ պետք է սուտ չխոսա, նույնիսկ հոգեվորական է, առավելապես հոգեվոր, պետք է սուտ չխոսա, քննչական կոմիտեի նախագահան պարտավոր է սուտ չխոսալ, իսկ հոգեվորականը ընդհանրապես բարոյական պարտավորություն, բայց պետք է խոսա, սուտ չխոսա, ճիշտը թող ասի,
Ես ճիշտ եմ խոսում եւ իմ բառերի համար պատասխանատու եմ։ Տիկին Գրիգորյան, դուք արձագանքելու հնարավորություն կունենաք, էլի խնդրում եմ։ Տիկին Խամոյան, խնդրում եմ։ Եվ հաջորդը, այ դուք նշում եք Կիրակի օրով քննիչները ինչի են կանչել հարցաքննության։ Դուք տեղյակ եք, որ քննիչը աշխատում է շաբաթ, Կիրակի, գիշերային ժամերին։ Հիմա մեր գործն է դա։ Չի պատահական չի անում։ Ամենայն պարոն Բողոքյան, ամենայն հարգանքով էլի, երկխոսություն չի, ազատ ինչ որ շփում չէ, ինչ որ ընդհանրակարգ կա, մեկը ժամկետային սահմանափակում որոշակի։ Տիկին Գրիգորյան, պատահական համընկնումներ ստեղ քննիչը, երբ որ հարցակը ինքն է որոշում, ինքն է ուղղություն տալի քննությանը, եւ հարցակնության ծանոթագրեր ուղարկում է այն ժամանակահատվածին եւ հրավիրում է հարցակնության, երբ որ քննիչը նպատակահարմար է գտնում։ Ես չեմ կարող մեկնաբանել քննիչի գործողությունները եւ ըստ էության հիմա Կիրակի օրով մարդը կարող է ունենալ պլանավորված, չգիտեմ, ինչ-որ հանդիպում։ Հիմա կարող է հետո մեկնաբանել, որ այ քննիչը այս հանդիպումը ես չգիտեմ, այդ մենք որ ծանուցում ենք, չենք կանխատեսում, թե անձը այդ օրը ինչ պլանավորված գործողություններ։ Մենք ծանուցում ենք ըստ մեր հայեցողության եւ ըստ մեր զբաղվածության։ Այս առումով այսքանը Տիկին Գրիգորյան, գիտեք ինչ, ես կոնկրետ այդ դեպքին չէ, մի հատ բան ասեմ այս մասով, երբ որ դա անհետաձգելի քննչական գործողություն է, ընդհանրապես եմ ասում, ոչ այս դեպքի մասին, էլի։ Օրինակ մենք ունեցել ենք իրավիճակներ, երբ որ օրինակ անձին հնարավորություն են տվել կոնկրետ օրինակ անհետաձգելի քննչական գործողություն, երբ որ կատարել ենք օրինակ, չգիտեմ, կարիքները հոգա եւ այլ անձը օգտվելով այս հանգամանքից Տիկին Գրիգորյան, ես այս դեպքի մասին չեմ խոսում, էլի, կամ դիմել է փախուստի, կամ փորձել է ոչնչացնել այն հնարավոր են իրերը, առարկաները, որոնք որ ըստ էության կարող էին հայտնաբերվել իր մոտ։ Հիմա ես չեմ կարող ասել այս իրավիճակում վստահեցնում եմ միայն, որ դա միտված չի եղել, չգիտեմ, անձին անհարմար իրավիճակի մեջ դնելու վստահեցնում եմ, առավել եւս հոգեվորական նկատմամբ, կարծում եմ զուտ քննիչը իր գործողությունները պլանավորելիս հաշվի առել, որպեսզի առավելապես ապահովի տվյալ քննչական գործողության արդյունավետությունը։ Այս մասով սա։ Այ դուք նշեցիք, որ բռնագրաված պլանշետներ եւ այլն, Տիկին Գրիգորյան, այնտեղ մենք շատ առարկաներ ենք հայտնաբերվել եւ իրեր առգրավել ենք, հիմա զննության փուլում է, ինտենսիվ գործողությունները կատարում ենք, որ պահից սկսած, հավաստիացնում եմ, որ պահից սկսած, որ այդ իրերի պահելու անհրաժեշտությունը վերանա, կվերադարձնենք։ Այնտեղ մենք դեպքեր ենք ունեցել, նշեմ էլի, որ օրինակ, չգիտեմ, խոզարկության ժամանակ հոգեվորականներից մեկը փորձել է թաքցնի հեռախոսը, կնոջն ատվեց, այս դեպքեր ունեցել ենք, չեմ ուզում այնա մանրամասների մեջ։ Հիմա դրա համար որ ասում եք երեխու մոտ, երեխայի պլանշետը, մենք պետք է հասկանանք, չէ՞, դա երեխայի պլանշետն, այսինքն պետք է առնվազն զննենք, որպեսզի հասկանանք։ Այս մասով երբ որ ավարտվում են այդ գործողությունները, վստահաբար, եթե ինքը իրեղեն ապացույցի նշանակություն չունենա, կվերադարձնենք։ Գյումրու դեպքերով նշեցիք, ես նորից վերահաստատում եմ, եթե զանգվածային անկարգությունները իշխանության ներկայացուցիչի նկատմամբ դիմադրությունը, բռնություն գործադրելը ոստիկանների նկատմամբ, արդարադատությանը խոչընդոտելը, հավաքներին մասնակցելուն հարկադրելը, եթե սա տեղավորվում է ձեր ասած քաղաքական ենթատեքստի մեջ, ես թույլ տվեք ձեր հետ չհամաձայնեմ։ Այս իմ ասած դեպքերով կան նաև ծանր հանցագործություններ եւ հետեւաբար այս առումով մենք չէինք կարող կանխատեսել, որ սովորական քրեական վարույթը, որը վերաբերվում է կաշառք ստանալուն պաշտոնատար անձի կողմից, որը որ հակակոռուպցիոն կոմիտեում քննում չէինք կարող ենթադրել, որ սա հետագայում, ասենք, ֆանտաստիկայի ժանրից է, էլի, հետագայում պետք է վերաճեր զանգվածային անկարգությունների։ Թող չանեին։ Ով է իրաց դերից բռնել, որ սա պաշտոնատար անձանց, չգիտեմ, օգտագործելով իր կանադառնամ Տիկին Վարդանն այդ փաստաբան հետ կապված։ Օգտագործելով իրենց լծակները, լիազորությունները, մարդկանց մոբիլիզացնեին, չգիտեմ, այնտեղ խմբեր ստեղծեին, արգելափակեին այս բանը շենքի այդ մուտքը, ելքը, որպեսի թույլ չտային եւ այլ։ Ով է ստիպել, որ ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրեին։ Հիմա դուք ուզում եք, ինչ եք ուզում ասեք, որ մենք
մենք զերծ մնայինք այս վարույթը քննելուց։ Թող ցուցաբերեին այն գործով պատշաճ դատավարական վարքագիծ, մերսագրվում է կոնկրետ արարքի մեջ, թող պաշտպանվեին, բայց պաշտպանվելը օրինական գործիքակազմով, ոչ թե մարդկանց ստիպեին եւ դրթեին, որպեսի, չգիտեմ, այդտեղ հավաքվեին հարյուրավոր, հազարավոր մարդիկ։ Հաջորդը դուք փաստաբանի դեպքն եք վկայակոչում։ Գիտեք ինչ, մենք էլ այլ տվյալ ունենք, որ որոշակի գործողություններ կատարելուց հետո ձեռքերն սենց հանում։ Հիմա այսքանը բավարար է։ Չէ՞։ Չի լինում այտենց։ Դե որ նկարագրված է իրանց մեղադրանքի։ Ես Քնարը երբ բանից է։ Քնարիկ։ Ես ներուց եմ խնդրում։ Ժորժյան, ուրեմն նայեք, հաշվի առնելով, որ սա եզակի հնարավորություն է բովանդակային քննարկում ունենալ ազգային ժողովի ներսում մեր գործընկերների հետ։ Տեսնում եք, հնարավորինս ազատական մոտեցում է, թե ժամի հետ կապված, թե հարցադրումների հետ կապված։ Սա ոչ թե հանկարծ չդիտարկեք էլի ընդհանցակարգի չիմացություն կամ չդիտարկեք որպես, չգիտեմ ինչի, անհասկանալի մոտեցում։ Սա արվում է նրա համար, որպեսզի հանրություն տեղեկացված լինի մեր գործունեության մասին։ Բայց չափերը, սահմանները, որոշակի կանոններ պետք է լինեն, Նարեկ ջան, հակառակ դեպքում ես ստիպված պետք է լինեմ։ Հակառակ դեպքում մի շարունակեք հիմա նույնիսկ խոսել ես պատգամավորներին եմ դիմում հիմա։ Խնդրում եմ, որպեսզի հնարավորինս լրատվամիջոցները պահպանեն լրատվականներից կան եւ չխոչընդոտեն ազգային ժողովի բնականon գործունեությունը։ Ես կարճ ասեմ, մենք ունենք փաստական տվյալներ, երբ որ որոշակի բռնությանը բնորոշ գործողություններ կատարելուց հետո անձը տեսախցիկների արչև որպեսի քողարկի իր գործողությունները նման ձևաչափով ձեռքերը վեր է բարձել, այսքանը եւ գնահատել ենք դա ըստ էության իր արարքի իրավական գնահատականի մեջ ամբողջությամբ արտացոլված է այդ ամեն ինչը եւ մեջնորդություն ենք ներկայացրել որպեսի կալանքը որպես խափան միջոց ընտրվելու վերաբերյալ միջնորդություն ենք ներկայացրել այս մասով այսքանը եւ հաջորդը ապօրինի գաղտնալսման հիմքով հարցաքննության է կանչվել Նաթան Սրբազանը նշեցիք, բայց գործ չկա։ Դե մենք վարույթը նախաձեռնել ենք ըստ էության այլ հանցակազմով։ Կարծեմ մենք հավաքներին մասնակցելու հարկադրելներ եւ նախընտրական ինչը մենք վարույթ ընդհանրապես որևիցե անձի նկատմամբ չենք նախաձեռնում։ Դա օրենքով է նախաձեռնած, փաստական դեպքի եւ փաստի հիման վրա ենք նախաձեռնում։ Եթե մենք ասենք, որ կոնկրետ վարույթը նախաձեռնել ենք ինչ-որ անձի նկատմամբ, դա կարծում եմ իրավական տեսանկյունից սխալ է։ Որևիցե անձի նկատմամբ փաստի կապակցությամբ ենք վարույթ նախաձեռնել եւ այս քանի որ խոսակցության մեջ նաեւ անցնում էր տվյալ անձը, դրա համար պարտավոր էինք իրեն կանչելու հարցաքննության Տիկին Գրիգորյան։ Այս մասով այսքան է, ընդ որում որքան հիշում եմ նաև օգտվելով իր իրավունքներից, որքան հիշում եմ նաև հրաժարվել է հարցերին պատասխանելուց։ Այս գործով այսքանը, Անիֆի հետ կապված դուք հարցադրում արեցիք, այո, նախորդ անգամ չեմ հիշում, կարծեմ լիագումար նիստում էր, երբ որ հարց տվեցիք, պրոցեսը շարունակվում է Տիկին Գրիգորյան եւ այն դրվագներով, որոնցով որ մենք արդեն հաստատել ենք որոշակի չարաշահումներ, ենթադրաբար չարաշահումներ, այդ մասով բնականաբար մենք արդեն գնացել ենք համապատասխան անձանց դատավարական կարգավիճակ տալու։ Նշեմ, որ գործը ինքը ակտիվացրել եմ ես հենց այն ամեն հսկայական ինքը հսկայական ծավալ ունի, առնվազն բանկային գաղտնիքների տեսանկյունից, բայց Տիկին Գրիգորյան առաջ անցնելով նշեմ էլի մի բան։ Դուք նշեցիք, չգիտեմ, ինչ թիվ հրապարակեցիք, 70 միլիոն ասացիք ոնց։ Ինչքան։ Թիվ հրապարակեցիք, բայց թույլ տվեք ձեր հետ չհամաձայնվել առնվազն արդեն իսկ որոշակի, որովհետև մենք հիմքեր ունենք, դա այդ ամբողջը չարաշահում չի Տիկին Գրիգորյան։ Ամբողջը չարաշահում չի։ Մենք օրինակ որ դրվագով, օրինակ այս մի դրվագով հայտնաբերել ենք չարաշահում, չեմ ուզում բացեմ, էլի փակգծերը որ դրվագով ենք հայտնաբերել։ Այս դրվագով գնացել ենք մեղադրանքների, բայց ունենք նաև իրականում գործընթացներ հետագայում երբ որ արդեն հրապարակային լինի,
որ շատ արդյունավետ ծախսվել է այդ գումարներին, չի մասնա խոսքը։ Հաստատված ունենք։ Այսօր որ նույնիսկ ընկերություններ կան, որ շահույթով հսկայական աշխատում։ Ես անկեղծ եմ ասում, դուք այս գործերով դուք որ ընդհանուր մի հատ թիվ եք վերցնում, այս տպավորությունն է հանրության մոտ, որ այդտեղ, չգիտեմ, ամբողջ չարաշահումը չկա տես բան։ Այս ինչ որ հայտնաբերել ենք, այսի շատ ուսած չգիտեմ, մյուս դրվագներով, իհարկե ամբողջ դրվագներով քննություն են կար, բայց դրվագներ կան հսկայական, որ արդեն իսկ հերկվել են ու հաստատվել են, որտեղ չարաշահում տեղի չի ունեցել։ Հետևաբար հանրության մոտ ուզում եմ, որ մեր հանրությունն է տեղյակ լինի, որ դες տպավորություն չստեղծի, էլի, որ անիֆում, չգիտեմ, ինչ որ մի հատ տեղեր, որտեղ որ ամբողջ շրջանառությունը սենց չարաշահումների տիրույթում էր։ Հույս ունեմ, սեր սա հարցերին պատասխան